Շաբաթը շարունակեց կառավարության կազմի ու կառուցվածքի փոփոխությունը։ 2 տարուց 2 ամիս պակաս միասին աշխատելով նորից բաժանվեցին երկրի ֆինանսական քաղաքականություն պլանավորողներն ու բյուջե ապահովող հարկային մաքսայինը։ Խնդիրը, սակայն, շարունակում է նույնը մնալ. Պետք է մի կողմից բիզնես միջավայրը բարելավել, մյուսից տնտեսությունը հանել ստվերից։ Նրանք, ում թվում է կոռուպցիայի հովանավորչության դեմ պայքարն այլևս անհրաժեշտություն չէ, այս գործում անելիք չունեն։ Իր վերահսկողական ծառայության ղեկավարին Պետեկամուտների կոմիտեի կառավարումը վստահելով հայտարարեց նախագահ Սերգ Սարգսյանը։ Նախորդ օրերի նշանակումներով փոխվեցին Արագածոտնի ու Շիրակի մարզպետերը, նաև էներգետիկայի և բնական պաշարների նախարարը։ Պաշտոնից հեռացող Երվան Զախարյանն ասաց, ոլորտը ստանձնող վերահսկիչ պալատի փոխնախագահին է փոխանցում 2% նվազեցրած էներգակորուստով և 3.5 միլիարդ դրամ դրական բալանսի բերած ցանց։ Մենք աշխատել ենք, և ես համոզված եմ, որ այն աշխատանքները, որոնք անհրաժեշտություն ունեն շարունակելու և իրականացնելու, անպայման կհաջողի, շնորհավորում եմ։ Խիստ անակնկալ պաշտոնից ազատում նոր նշանակումներն անցնող շաբաթ ոստիկանությունում էին։ Նույն օրն իրար հաջորդող հրամաններով գործից հեռացվեցին Կոտայքի և Շիրակի մարզային վարչությունների պետերը, Արագածոտնի ոստիկանապետն ու Երևանի կենտրոնականի և քանաքեր զեյթունի բաժնի պետերը, նաև անձնագրային և վիզաների վարչության Մաշտոցի բաժանմունքի ամբողջ անձնակազմը։ Ինչու Վլադիմիր Գասպարյանը պարզաբանեց, կրիմինալի գող հեղինակությունների հետ սերտ շփվող ծառայողներ համակարգին պետք չեն։ Ինչ վերաբերում է անձնագրայինի աշխատակիցներին, օրինակը գուցե մյուսներին դաս դառնա, մարդկանց քաղաքագիրտ սպասարկել։ Քաղաքացու նկատմամբ չհարգանքը, անկանխատեսելի լինելը, կլիենտներ օգտագործում են այն բարակապակցությունները, որոնք օգտագործել են անձնագրային բաժանմունքի աշխատողները, փախցնել չփախցնելը կավարտվի այնպես, ինչպես ավարտվեց Մաշտոցի ամբողջ ստորաբաժանը։ Պատրաստ է հանրային քննարկման քաղաքական մոտեցումների ճշգրտման շտկումների համար անմիջապես կուղարկվի ազգային ժողով մոտեցմամբ։ Այս շաբաթ կառավարությունում հրապարակվեց, հավանություն ստացավ սահմանադրության փոփոխությունից հետո Հայաստանի ընտրական նոր օրենսգրքի նախագիծը։ Նորությունների մեծ փաթեթից Դավիթ Հարությունյանն առանձնացրեց ընտրական գործընթացի սկզբունքային մի քանի փոփոխություն։ Ներկայիս քվեաթերթիկների ծրարը կնքելու փոխարեն 2-ն էլ դակվելու են։ ԿՀ անդամին ոչ թե հանրապետության նախագահն է նշանակելու, այլ ընտրի օրենսդրի 3/5-րդը։ Այժմյան 41 ընտրատարածքները խոշորացվելու են մինչև 13-ի։ Գյումրիում ու Վանաձորում նույնպես Երևանի նման ավականին կընտրի քաղաքապետին։ Նախագծի առաջին խումբ դիտողությունները, Վենետիկի փորձագետները, Երևան կբերեն մարտի կեսին։ Փաթեթի որ դրույթը չդիմանա քննադատությանը, պարզ կդառնա մինչև ամառ։ Համանդրությունը ինքնին նախատեսել է վերջնաժամկետ այս փաթեթի ընդունման համար, դա հունիսի 1-ն է։ Քաղաքականությունից դուրս շաբաթն ավետեց միայն օրացույցով չէ, որ գարունը սկսվել են նոյեմբերյանում, հոնը, մեղրիում, ծիրանը ծաղկել են։ Արտուայի գիշտապող գյուղացու համար պետությունը սուբսիդավորմամբ իջեցրեց 8% դարձրեց բանկերի առաջարկած ագրարային վարկերի գինը։ Վերամշակողներին սաստեցին, փակեք, վերջացրեք մթերած խաղողի պարտքերը, որ ծիրանից մինչև լոլիկ ու վարունգ աճեցնողները վստահ լինեն, բերքը դաշտում չի մնա, մոտավոր ինչ գնով սեզոնին ինչքան միրգ բանջարեղեն կկարողանան առաջարկել պահածոյացնող գործարանների հետ նախնական կողմնորոշիչ, բայց պարտադիր պայմանագրեր կկնքվեն։ Հարևան երկրներում բռնկված այդ ոչխարի ժանտախտի մուտքը հայկական մարակներ կանխելու նպատակով էլ Մոսկվայից հրատապ վակցինա է պատվիրվել։ Բնությունն արթնացրել է բոլորին։ Կառնան առաջի կարևոր քենը մեղվապահի ողջունում և գերեզմանոց։ Գյումրիի անօթևան 13 ընտանիքից 12-ի բնակարանի փողը գումարի ու նվիրատվության խոստման տեսքով արդեն կա։ Տիգրան Համասյանի հայտնի համերգից ու սոցֆոտոների հրապարակումից հետո զեկուցեց շաբաթը։ Անտուն մարդկանց օգնելու կոչին արձագանքել են տեղացիներից մինչև Շարլ Անզնավուր ու Սերժ Թանկյան, արվեստից մինչև սպորտի աշխարհի ներկայացուցիչներ։ Բրիտանական կայքում հանգանակված մոտ 22,000 ֆունտ ստերլինգը, սակայն, որպեսի հետ բարերարներին չվերադարձվի, պետք է կլորանա մինչև 120,000։ Վերջնաժամկետը մարտի 19-ն է։ Այդ օրը Գյումրիի տնակային բնակիչների համար Սարգիս Հովսեփյան պատկերասրահում աճուրդային վաճառքի կդրվեն Հենրիխ Մխիթարյանի, Արսեն, Լևոն Ջուլֆալակյանների, նաև Ռեալ Մադրիդի մարզաշապիկներն ու Բարսելոնա ակումբի դրոշը Լեոնել Մեսիի, Չավի, Ինյեստայի և թիմի մյուս աստղերի ստորագրությամբ, տեղեկացնում են նախաձեռնության հեղինակները։ Բորդորում անտարբեր մի եղեք։ Հերմինե Բաղդասյան, Առաջին ալիք։